Այսօր հունվարի 28-ն է եւ Լարանում է հայոց բանակի գազམ་վորման 19-րդ տարեդարձը օրը ուրբաթ։ Եթերում խոստու հեռուստաընկերության կապանուր լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է բարի երեկո։ Հայաստանն այսօր նշում է ազգային բանակի գազམ་վորման 19-րդ տարեդարձը 1992 թվականի հունվարի 28-ին կառավարությունն ընդունեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մասին պատմական որոշում, դրանով իսկ իրավականորեն ազդարարելով հայոց ազգային բանակի ստեղծումը։ Նորաստեղծ նախարարության ենթակայությանը հանձնվեցին ներքին գործերի նախարարության միլիցիայի պարեկապահական գունդը, հատուկ նշանակության օպերատիվ գունդը, քաղաքացիական պաշտպանության գունդը եւ հանրապետական զինվորական կոմիսարիատը։ Քիչ ավելի ուշ հիմնվեց պաշտպանության նախարարության կենտրոնական ապարատը, գլխավոր շտաբը, բարձություններն ու առանձին բաժինները։ 1992 թվականի մայիսին պաշտպանության նախարարությունը սկսեց առաջին զորակոչը հանրապետության տարածքում, հիմք դնելով բանակը ժամկետային զինծառայողներով համալրելու կայուն ավանդույթին։ Հայոց բանակի ստեղծումն ու պատմությունն անկախտելիորեն կապված են հայոց պետականության ստեղծման պատմական իրողության հետ, քանզի պետություն եւ բանակ հասկացությունները միմյանց պայմանավորող են եւ դժվար է պատկերացնել մեկն առանց մյուսի։ Եվ մեկի եւ մյուսի համար ամեն ինչի սկիզբը եղավ 1988 թվականի փետրվարը, սկիզբը Ղարաբաղի համար պայքարի, պետականության վերականգնման ու ազգային բանակի ստեղծման։ Հայոց բանակն իր կայացման ճանապարհին, ինչպես եւ հայոց պետականությունն ինքը անցավ մի քանի դժվարին ու առանցքային փուլ։ Հիմնարար գործընթացների ու իր առջև դրված խնդիրների տեսանկյունից մեր բանակի անցած ուղին Հայաստանի պաշտպանության նախարարությունը պայմանականորեն բաժանում է 3 փուլի։ Առաջին 1988-ի փետրվար, 1992 թվականի մայիս, երբ Ղարաբաղյան շարժման ակտիվացման եւ հայ-ադրբեջանական հարաբերությունների ծայրաստիճան սերման պայմաններում Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի բնակչության ռազմական անվտանգության ապահովումը դարձավ ավելի քան հրատապ։ Երկրորդ, 1992 թվականի հունիս, 1994 թվականի մայիս, երբ արդեն անկախ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հետ միասին գտնվելով չհայտարարված, բայց փաստացի պատերազմի մեջ Ադրբեջանի Հանրապետության հետ միաժամանակ ձեռնամուխ եղավ նաև ազգային բանակի ստեղծմանը։ Երրորդ, 1994 թվականի հունիսից մինչ օրս։ Այս փուլը կարելի է անվանել բանակաշինության կայուն զարգացման, զորքերի մարտունակության բարձրացման, կարգապահության ամրապնդման միջին եւ բարձր սպայական անձնակազմի պատրաստման ու վերապատրաստման, ինչպես նաեւ բանակ հասարակության հարաբերություններում առկա անջրպետի տարեցտարի վերացման փուլ, երբ հաստատված հրադադարից հետո երկրի իշխանություններն ու բանակի ղեկավարությունը հնարավորություն ստացան արդեն խաղաղ պայմաններում ջանքերը կենտրոնացնել բանակի որպես ռազմապաշտպանական համակարգի վերջնական ձևավորման բոլոր անհրաժեշտ ստորաբաժաններն ստեղծելու ու գործ ադրելու ուղղությամբ։ Հայկական բանակն այսօր, չնայած իր փոքր տարիքին, համարվում է մարտունակ, ուժեղ եւ կայացած։ Այս փաստն են արձանագրում ոչ միայն հայ մասնագետները, այլև միջազգային փորձագետները։ Բանակի կազմավորման առիթով շնորհավորական ուղերձ է հղել Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Սիրելի հայրենակիցներ, շնորհավորում եմ ձեզ բանակի օրվա կապակցությամբ։ Հայկական կանոնավոր բանակի արժեքն ու նշանակությունը ակնհայտ է բոլորիս համար, հատկապես մեր օրերում։ Այս մասին ինչ էլ ասենք, որքան էլ խոսենք, քիչ կլինի։ Այսօր առիթ է հիշելու նրանց, ովքեր տևական խզումից հետո վերստեղծեցին Հայաստանի զինված ուժերը։ Պատերազմական ու ճգնաժամային բարդագույն իրավիճակում մեր ժողովուրդը կատարեց պատմական ու անշրջելի քայլ, հանուն այդ վեհ նպատակի լարելով իր ողջ ուժերը։ Հայոց կազմավորվող բանակին, ով ինչ կարող էր տվեց, այսօր մեր ժողովրդի բոլոր հատվածները հպարտությամբ են արտասանում, մեր անունն է հայկական բանակ նախադասությունը։ Այդ բանակն անցավ ծանր կորուստների ու փառավոր հաղթանակների ուղի, որ մեծ հաշվով մեր երկրի ու ազգի նորագույն պատմության ուղին է։ Բոլորը գիտեն, որ մեր ներկա ազատությունն ու մեծ հաշվով խաղաղությունը մեզ ոչ ոք նվեր չի տվել։ Մենք դրանք նվաճել ենք արյան գնով, մենք դրանք նվաճել ենք դաժանագույն պատերազմում ազգովի։ Ոչ ոքի տրված չէ մեր փոխարեն որոշել մեր արյան գինը։ Փորձություններից մենք դուրս ենք եկել պարշճակատով, և այդ ճակատը հայոց բանակն է բարի և ուղակի և փոխաբերական իմաստով։ Ինչպես մեր շատ եկեղեցիների հիմքում սրբերի մասունքներն են, այդպես էլ հայոց բանակի հիմքում մեր նահատակ ընկերների աճուններն են, խնկելի անուններ, որոնցով այսօրվա տոնը կրկնակի է սրբանում։ Սիրելի զինվորներ եւ ենթասպաներ, սպաներ եւ գեներալներ, շնորհավորում եմ մասնավորապես ձեզ, որովհետեւ դուք եք մեր զինված ուժերի դեմքը, որովհետեւ նույնիսկ 21-րդ դարում բանակն առաջին հերթին հզոր է մարդկային գործոնով։ Լավ գիտեմ ձեր ամենօրյա, ես կասեի, 24 ժամյա աշխատանքի դժվարությունները, թե երկրի ներսում, թե միջազգային առաքելություններում դուք պատվով եք կատարում ձեր գործը։ Իհարկե, մեր բանակի ներկա հնարավորությունները համեմատելի չեն Արցախյան ազատամարտի ժամանակների հնարավորությունների հետ։ Այսօր մենք ունենք որակապես բոլորովին այլ մակարդակ եւ ամենակարևորը ռազմական աննահանջ ոգին ու կամքը։ Դուք պահել եք անաղարտ։
Այսօր անհնար է պատկերացնել մեր տարածաշրջանն առանց ձեզ, առանց հայկական բանակի, որ գրավականն է մեր խաղաղության, անվտանգության ու հավերժության։ Կեց է Հայաստանի փառապանձ բանակը, փառք հայ ժողովրդին։ Բանակի օրը շնորհավորել են Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը, պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը, բարձրաստիճան այլ պաշտոնյաններ, այդ թվում Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանը, Կապանի քաղաքապետ Արտուր Աթայանը, ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Գևորգյանը։ Բանակաշինությունը հեշտ ընթացք չի ունեցել, սակայն նրա կազմավորումը արդեն կայացած փաստ է, և մենք հպարտանում ենք նրա անցած ուղով։ Հունվարի 28-ը Հայոց բանակի կազմավորման 19-րդ տարեդարձն է։ Տոն, որ պարտավորեցնում է բոլորիս հետադարձ հայացք գցել անցյալին և պատասխանատվորեն ու հաստատակամ քայլերով շարժվել առաջ։ Բանակի կազմավորման տարեդարձի արդիվ Կապանի զորամասում վաղ առավոտից միջոցառում էր կազմակերպվել, որին իթիվս բարձրաստիճան զինվորականների մասնակցում էին նաև մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ։ Նրանք շնորհավորեցին զինվորներին տոնի կապակցությամբ, միաժամանակ կարևորելով բանակի դերը հայոց պետության կայացման գործում։ Մեր ժողովրդի լավագույն զավակների այլանքնով նվաճված խաղաղությունը այսօր տոնում էր 19-րդ տարեդարձը։ Ես վստահ եմ, որ մեր հայորդիները, անձինս ձեզ, արժանի կլինեն մեր ժողովրդի լավագույն զավակները ևս կոչումը շարունակելու և ամուր դիրքերում պաշտպանելու մեր հայրենիքի այս այլյամ նվաճված խաղաղությունը։ Այսօր ժողովրդն ու բանակը միասնական է և դա մեծ ուժ է դիմակայելու յուրաքանչյուր մարտահրավերին։ Ես խաղաղություն եմ ցանկանում բոլորիս, ցանկանում եմ ձեզ ամուր առողջություն, ցանկանում եմ ձեզ հաստատակամություն, միասնականություն, ցանկանում եմ, որ դուք տեղ ունեք մեր երկրի և դրանում վստահ եմ ես։ Այն տարիները, որ մենք ապրել ենք, մենք անցել ենք այդ ուղին, չենք ուզում, որ դուք այդ ուղին անցնեք, այսինքն չենք ուզում դուք պատերազմը տենանք։ Այն, որ մեզնով անցավ, թող մեզնով վերջան այդ պատերազմը։ Այսօր դուք եք պաշտպանում Հայաստան երկիրը և մեր հաղթանակած հայկական բանակի փառքն ու ազերությունը ձեզանից է կախված։ Մենք Սյունացողի երիտասարդներս, որ դժբախտաբար պատերազմ ենք տեսել, լավ գիտենք բանակի ազերության ու մարդունակության բարձր մակարդակի պահպանման անհրաժեշտությունը։ Ես ցանկանում եմ, որ հարգելի զինվորներ, դուք ձեր մարդունակությունը միայն ցույց տաք զորավարությունների ժամանակ, խաղաղություն լինի։ Շնորհավորում եմ ձեզ բոլորին։ Մենք ծառայում ենք Զանգեզուրի սիրտը համարվող քաղաք Կապանում, որը տեսել է պատերազմի հարաբիրքները ու ենթարկվել է ռմբակոծության։ Սակայն Սյունեցի լեռնականը չընկճվեց ոսոխի առաջ և արյունոտ ճակատամարտերով լեցուն մարտական ուղիով հասավ մինչև պատերազմի հաղթական ավարտ։ Այսօր եկել են բոլորի շնորհավորելու և մենք պարտավոր ենք հավաստիացնել, որ այսօր ոսոյրան կանգնած են մեր մեջքին, մենք նույնպես պետք է կանգնած լինենք Սյունիքի Ղափանի կոնկրետ մեջքին։ Ու այս հասկացողությամբ ես բոլորին շնորհավորում եմ, տա Աստված, ոնց որ բոլորը մաղթեցին Չլենի պատերազմ խաղաղության ճանապարհով լուծվի, բայց մենք միշտ պետք է լինենք պատրաստ ցանկացած տարածաշրջանում իրադարձությունների փոփոխմանը։ Մենք հավաստիացնում ենք ձեզ, որ մենք պատրաստ ենք։ Միջոցառման վերջում զորամասի հրամանատարությունը պաշտպանության նախարարության և զորամասի անունից նվերներ ու պատվոգրեր հանձնեց և ժամկետային, և պայմանագրային զինծառայողների։ Զինվորական նվագախումն այնուհետև ելույթ ունեցավ Սյունիքի մարզպետարանի մերձակա հրապարակում։ Տարեդարձի մասնակիցներն այցելեցին նաև Բաղաբուրջի հուշահամալիր, հարգանքի տուրք մատուցելու, արյան գնով խաղաղություն նվաճած ազատամարտիկների հիշատակին։ Արդեն կեսօրից հետո միջոցառումների կիզակետը տեղափոխվեց Կապանի զորամաս, որտեղ կայացած միջոցառմամբ ավարտվեցին մարզկենտրոնի միջոցառումները։ 19 տարի առաջ այսօրը պաշտոն